Երկու օր առաջ տնօրեններից մեկն էր խոսում, ընդ որում ավակ դպրոցի տնօրեններ, Թումանյան, Տիկին Թումանյանը, և ինչպես էր ինքը հիմնավորում իր արածը։ Ապշելու համար ցակությամբ և այդ մի հերոսական գործ արած մարդու դեմքով, համոզմունքով, ինքը խոսում էր իր ինչ ասեմ, իր կազմակերպական, շատ ակտիվ ու օգտակար գործի մասին։ Եվ ինքը էտրոպեին չէր ասում, չէր մտածում, վստահ եմ, որ մարդը չի հասկանում, թե ինքը ինչպիսի իրավունք է ոտնահարում։ Սահմանադրությամբ ամրագրված կարծիքը, մարդու կարծիքը արտահայտելու ազատության իրավունք, որը գաղտնի պետք է լինի, այս իրավունքը լրիվ դրեցին մի կողմ և ասում է, այո, ես կուսակցական գործիչ եմ, ես կանանց, կենտրոնի կանանց, չգիտեմ ինչի խորհրդի նախագահն եմ, և ես այդ իրավունք ունեմ։ Ճիշտ ասած, այսպիսի մտածելակերպ ունեցող տնօրենը իսկապես չի կարող ապահովել այն իրավագիտակցական դասյարակությունը, ինչի մասին պարոն Եսայանն է ասում, իհարկե դա իրավագիտակցությունն է, մեր ապագա քաղաքացիների կրթությունը որպես քաղաքացի այդտեղ հաստատ չի իրականացվում։ Եվ այս դեպքում կրթության նախարարը, այո, դաշնակցության ներկայացուցիչն է, ինքը 4-րդ անգամ արդեն նախարար է, և ուզում եմ ընդհանրապես հիշեցնել պարոն Եսայան, 98 թվականին պարոն Մկրտչյանի նշանակված ժամանակ նախարար շատ կարևոր մի վարկային ծրագիր սկսվեց, որով բաներ, պիտի ապահովվեր դպրոցի ինքնուրույնությունը, ինքնավարությունը և ապա կենտրոնացված կառավարումը, այսինքն այն ինչի հետևանք է, ինչ չլինելու հետևանք է այսօր կրթության ոլորտում տիրում, և այդ ապակենտրոնացումը ցանկացած ոլորտում տեղի չի ունենում, իսկ կրթության ոլորտում ապակենտրոնացումը, ապակենտրոնացման բացակայությունը դպրոցի ինքնավարության և ինքնուրույնությունից դպրոցին զրկելը բերում է նրան, որ այդ քաղաքականությունը, փաստորեն կրթությունը ծառայում է իշխող ուսակցության կուսակցությանը, բայց ոչ պետականությանը, պետական քաղաքականությունը կրթության ոլորտում բոլորովին չի համապատասխանում այն նորմերին, ինչ որ մենք ունենք պետական փաստաթղթերում, գրել ենք մի բան, անում ենք բոլորովին այլ բան, և այդտեղ գործող նախարարի մեղքն էլ կա այնքանով, որքանով ինքը, լինելով դաշնակցության կուսակցության անդամ և սոցիալական սկզբունքների կողմնակից, ինքը հանրապետականի թեզն է տանում, ինքը ոչնչով չի տարվում, շատ մանրամասների մեջ եկեք չընկնում, որ հենց թեքուս, ինչ որ ասեցի, 15 միլիոն դոլար ծախսվեց վարկային ծրագիր, ապա կենտրոնացնել կրթության կառավարումը, և այսօր ծայրաստիճան կուսակցականացված է, ծայրաստիճան է, սենց ուղահայաց, նախագահից ուղիղ իջնում է դպրոցի տնօրեն, ուղիղ, և այդ դպրոցի տնօրենը, որը տարբեր ձևերով ոչ ընտրությամբ եկել նստել է որպես դպրոցի տնօրեն, այսօր իր երախտագիտությունն է հայտնում, և չի ամաչում, և սենց աչքն էլ չի թարտում, ու շատ հանգիստ խոսում է դրա մասին։ Տիկին Բաղշյան, հնարավորություն կտամ պարոն պատասխանելու, ուզում եմ խնդիրը դիտարկել կրթության իրավունքի, որպես կրթի հիմնարար իրավունքներից կրթության, այո, կարևորագույն խնդիրը,
Որքանով այսօր մեր կրթությամբ որակյալ կրթություն ստանալու հնարավորություն են բոլորը։ Եվ որքանով այդ քաղաքականությունը տարվում է պետական կողմից։ Նորից պիտի ասեմ, որ փաստաթղթերով կրթության զարգացման պետական ծրագիր օրենքի նախագծով, որը պիտի 16 թվականից արդեն ուժի մեջ մտներ, բայց դեռ չի ընդունվել, այդ շատ գեղեցիկ կետեր կա այնտեղ գրված, որ յուրաքանչյուր ոք ունի կրթության իրավունք, և այդ բոլորը պետք է ունենան հավասար հնարավորություն կրթություն ստանալու ու տարիքից էլ անկախ, կրթության շարունակականությունը պիտի ապահովվի պետության կողմից։ Բայց փաստը նաև, որ մեր Սամանամերձ գյուղի երեխաները և Երևանի երեխաները կամ թեկուս քաղաքների երեխաները այդ հնարավորություններից հավասար չափով չեն օգտվում, որովհետև պայմաններն են տարբեր, դպրոցների վիճակը խայտառակ, ուսուցչակազմը, շենքի վատթար վիճակը, ջերմություն չլինելը և այլն, սրանք բոլորը անհավասար պայմաններ են ստեղծում մեր յուրաքանչյուր երեխայի համար։ Չնայած ունենք ազնիվ խոսք, շատ սիրուն ձևակերպած, օրենքով ձևակերպած այդ հավասար հնարավորությունների մասին օրենքը։ Ես ինքս շատ սիրում եմ ձևակերպված, որքանով իրատեսական է այն ծրագիրը, որ դուք եք առաջարկում, ձեր դաշինքն առաջարկում, ձեր ուսուցչությունն առաջարկում, որքանով իրատեսական դա իրականացնել, բարձրացնել ֆինանսավորումը կրթության համակարգի և մնացած բոլոր դրույթները, որքանով են դրանք իրատեսական են այնքանով, որքանով հնարավոր կլինի ստվերից դուրս բերել այն գումարները, որը տարեկան կազմում է 800 միլիոնից 1 միլիարդ դոլար, 34%-ը բանի գտնվում է ստվերում, ինչի հարկերից, ֆինանսական միջոցների, և այդ 34%-ը ֆինանսների նախարարի վերանով է դուրս եկել, իսկ վերանից է դուրս եկել, իսկ տարբեր այլ միջազգային հետազոտություններ խոսում են մինչև 60%-ի մասին, այսինքն այդ ստվերից դուրս բերած գումարը, որը ընդամենը պիտի ասվի, իշխանություն եկած քաղաքական ուժերը պիտի ասվեն, վերջ, ստվերից պիտի դուրս գա և հնարավոր բոլոր բաները, օրենքները, հակակոռուպցիոն ծրագրեր և այլն պիտի նպաստեն նրան։ Այդ գումարը եթե գան, այո, հուլիսի 1-ից կտեսնենք, թե ինչ է լինելու մեր գլխին։